Այս կադրերը հոլիվուդյան ֆիլմից չեն, էկրանին մեր դերասաններն են տեսարանը եղբայրներ հոգեբանական թրիլերից է։ Առաջիկա սերիաները կհետաքրքրեն նաև էքշն ժանրի սիրահարներին։ Վերջապես հայկական սերիալի տեսարանները դուրս են գալիս սենյակների պատերից եւ նկարահանվում գեղարվեստական ֆիլմի չափանիշներով, ընդգրկելով մասսայական տեսարաններ։ Հայկական կինոյի պատմության մեջ առաջին անգամ նկարահանվել է Ավիաավթար, հայկական կինո արտադրությունը բարձրացնելով եւս մեկ աստիճանով։ Էկրանին իրական աղետ պատկերելու համար ստեղծագործական խումբը պատրաստվել է 10 օր, զանգվածային տեսարաններում աշխատել է 170 մարդ։ Տեսարժան դրվագներ ստանալու համար օգտագործվել է համակարգչային գրաֆիկա եւ ինքնաթիռի մակետներ։ Հայկական Ավիաավթարի տեսարանը նորություն է ինչպես հեռուստադիտողների, այնպես էլ դերասանների համար։ Տեսարանի ռեժիսոր Արտյոմ Հարությունյանը ամեն անգամ նկարահանման հրապարակում իր առջև դնում է նոր խնդիրներ։ Սա էլ ռեժիսորի համար յուրատեսակ առաջադրանք էր։ Տեսարանում նկարահանվելը բարդ, բայց հետաքրքիր է եղել նաև դերասանների համար։ Կազմակերպչական իմաստով, խաղարկային իմաստով նաև շատ դժվար էր պատկերացնել։ Ես անկեղծ ասած չէի պատկերացնում ինչ պետք է արվի ու ինչ պետք է ստանան։ Ամենակարևոր բանը, որը այս Ավիաավթարի տեսարանը ինձ տվեց որպես գլխավոր դերակատարներից այս սերիալի, ատմոսֆերան էր։ Ես որպես դերասան ծարավ ունեմ մասշտաբային տեսարանների, որտեղ շատ քիչ է նկարահանվում։ Երկրորդ թե ինքը ստեղծվել էր, ինչ ամենակարևորն է դերասանի համար, ստեղծվել էր նենց մտնորդ, որը արդեն ինչ-որ բանով նպաստում է քո խաղին։ Ֆիլմի վրա աշխատում է հեռուստադիտողների մեծ բանակ, հավաքած կյանքի գին եւ վերադարձ հեռուստասերիալների ստեղծագործական կազմը։ Այն մարդկանց թվում, որում աշխատել եմ կյանքի գնից ու վերադարձից ու եղբայրներով հիմա վերջացած, միշտ ինչ-որ բաներ մենք արել ենք սերիալի մակարդակի մեջ, ինչ-որ բաներ արել ենք Հայաստանում առաջինը։ Դա նոր շունչ է, նոր ոճ է, որը որ երբեք չի եղել այս մեր 6 տարվա պատմության մեջ, ինչ ստեղծվել են հեռուստասերիալները։ Վթարի ենթարկվող ինքնաթիռում հենց ֆիլմի գլխավոր հերոսներն են՝ եղբայրներն ու մայրը։ Թե ինչ շրջադարձ կունենա 18 տարի առաջ փորձության ենթարկված ընտանիքի ճակատագիրը, պարզ կլինի առաջիկա մասերում։ Նոր բացահայտումներ, ինտրիգներ, կտրուկ շրջադարձեր, ամենաուշագրավ սերիաները առջևում են։ Պետք է լինի երրորդ անգամ եկեք կրկնեմ։